Արմենպրես պետական լրատվական գործակալությունը, Հայաստանի հանրային ռադիոն, Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ազգային փոքրամասնությունների կրթամշակութային կենտրոնի կազմակերպչական աջակցությամբ ներկայացնում են «Հեքիաթ միասին» նախագիծը։ Նախագծին մասնակցում են Հայաստանի 11 ազգային համայնքների երեխաները։ Ռուսական ժողովրդական հեքիաթ «Պապն ու շահկամը» ներկայացնում է Հայաստանի ռուսական համայնքի փոքրիկ ներկայացուցիչ Վալերի Խաչատրյանը։ Դռան առաջ մի անգամ պապը ցանեց մի շաղգամ, շաղգամ նաճեց, մեծացավ, պապը քաշեց, քաշքշեց, շաղգամը հողից չհանեց, պապը կանչեց տատիկին, տատը պապից, պապը շաղգամից, հա քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից չհանեցին, տատը կանչեց թոռնիկին, թոռը տատից, տատը պապից, պապը շաղգամից, հա քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից չհանեցին, թոռը կանչեց շնիկին, շունը թոռից, թոռը տատից, տատը պապից, պապը շաղգամից, հա քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից չհանեցին, շունը կանչեց փիսոին, փիսոն շնից, շունը թոռից, թոռը տատից, տատը պապից, պապը շաղգամից, հա քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից չհանեցին, փիսոն կանչեց մկնիկին, մուկը փիսոից, փիսոն շնից, շունը թոռից, թոռը տատից, տատը պապից, պապը շաղգամից, որ քաշեցին, քաշքշեցին, շաղգամը հողից հանեցին։ Հարգելի ուղդիրներ, դուք լսեցիք ռուսական հեքիաթ «Պապն ու շաղկամը»՝ ներկայացրեց Վալերի Խաչատրյանը։